Դամասկոսի արվարձաններից Աղաբեկիչների արձակած հրթիռը ընկել է միջազգային ցուցասրահի մուտքի մոտ, սպանելով 7 մարդ։ Դեպքը տեղի է ունեցել ցերեկվա ժամին, ինչը թույլ է տվել խուսափել տասնյակ գուցե հարյուրավոր զոհերից։ Ցուցահանդեսը բացվում է երեկոյան ժամերին։ Սիրիայում Հայաստանի դեսպանը ցուցասրահում է եղել 5-7-ի բացման արարողությանը։ Դեպքի պահին տարածքում հայեր չեն եղել։ Դամասկոսի միջազգային ցուցահանդեսի իմաստաձգելու հեղինակաձգելու միտում կար դրա մեջ։ Հայեր նաև տեղացի մեր հայրենակիցներ մասնակցում են ցուցահանդեսի աշխարհին, իրենց ցել մարդ չի եղել որը բախտաբար։ Դամասկոսի միջազգային ցուցահանդեսը պատերազմող երկրի մայրաքաղաքին տոնական տրամադրություն էր հաղորդում, այն չէր անցկացվել 6 տարի, վերաբացումը դարձել էր խաղաղության խորհրդանիշ։ 43 երկիր ներկայացնում է իր արտադրական ներուժը, Հայաստանը դեսպանության մակարդակով ծանոթացնում է հայկական ապրանքների եւ տնտեսական հնարավորությունների հետ։ Հատուկ դիվիզիներ են պատրաստվել, բազմացել են արտերկրական պարատից ստացված նյութեր, որոշումներ, գրքույկներ եւ այլն մեր արտադրության ներուժի վերաբերյալ։ Սպասվում է, որ ցուցահանդեսի այցելուների թիվը կհասնի 70 հազարի, անվտանգության ապահովման համար բանակն ու հատուկ ծառայությունները ձեռնարկում են արտակարգ միջոցներ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։